Նախնիան բարձ է, ինչ զգացողություններով է գալիս խորհրդարան, որտեղ ռադիկալ ընդդիմությունը արդեն հայտարարություններ է անում քաղաքական դիակներին հավատալու։ Ես գալիս եմ աշխատելու տրամադրությամբ, որտեղ Հայաստանի Հանրապետությանը այս պահին պետք է լուծել այն խնդիրների թնջուկը, որը մենք ունենք։ Խնդիրների թնջուկի լուծման համար Հայաստանի Հանրապետության բնակչությունը լիազորել այն քաղաքական թիմին, որի ներկայացուցիչներով ես եմ, իրականացնել մեր երկրի նկատմամբ իշխանության գործառույթը, որը իր մեջ ներառում է իրավունքներ և պարտականություններ։ Մենք գալիս ենք մեր պարտականությունները կատարելու, ինչ վերաբերում է անդիմության կողմից արված հայտարարություններին, դա հարցեր ուղեք իրենց, որտեղ մենք իրենց գործողության և մտածողական պրոցեսի համար ոչ մի պատասխանատվություն չենք բերում։ Իրենց աշխատանքը ինչպես են մատկերացնում, բանը։ Այդ հարցին կպատասխանեմ հետևյալ կերպ։ Մենք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում քաղաքական մեծամասնություն ենք։ Իրենց այդ աշխատանքը պատկերացնում եմ կախված իրենց բանից, ոնց իրենց կպահեն, ոնց կուզեն կպահեն, բայց աշխատանքի արդյունավետությունը կախված է իրենց ցանկություններից, եթե իրենք ունեն պարտականություններ այն հասարակության այն անդամների նկատմամբ, ովքեր որ աջակցել են իրենց, կարծում եմ, որ ասենք իրենք պետք է այդ պարտականությունները կատարեն։ Այս ընթացքում հնչում էր, որ չի բացառվում անգամ այս տեսակ խորհրդարանով հոկտեմբերի 27-ի կրկնություն եւ այլն, այն որ լարվածություն կա եւ կարծեք թե անվտանգությունն էլ բավականին խստացված է, փոխկապակցված է։ Ես ուզում եմ ձեզ մի փոքր պարզաբանում տալ այդ հնչած տեսակետերի հետ կապված, պարզաբանում է կայանում է նրանում, որ Հայաստանի Հանրապետության խորհրդանում տեղ ունեցած ողբերգական իրադարձությունները 1990 թվականի հոկտեմբերի 27-ի չեն վերաբերում միայն այս խորհրդարանի գործունեությանը։ Մենք տեսել ենք, որ այս պատերի ներսում տեղի ունեցել ահաբեկչական գործողություն։ Մենք պետք է նաև հաշվի առնենք այն ժամանակահատվածը, որտեղ որ ապրում ենք։ Մենք անցած տարի ունեցել ենք շատ մեր համար ցավալի, բայց լայնածավալ պատերազմական գործողություններ, այսինքն հարևան պետության հետ մեր փոխհարաբերությունները դիվանագիտականից անցել են մարտական։ Մարտական գործողությունների իրականացման պարագայում չմոռանանք, որ մարտական գործողությունները կարող են իրականացնել նաև այլ գործիքակազմով Հայաստանի Հանրապետությունը, որովհետև մենք որևէ հաստատթղթային ձևակերպում այս պահին որևէ ոչվեր խաղաղության պայմանագիր չունենք։ Մենք ունենք համաձայնագիր հրադադարի, սակայն խաղաղության պայմանագրի քննարկում եւ վավերացում տեղի չունեցել, որը որ մեզ ավելի մեծ վստահություն կտար, որ Հայաստանի Հանրապետության ներքին քաղաքական գործընթացներին չկա այլ երկրների մասնակցություն։ Չմոռանանք նաեւ, որ այլ երկրների մասնակցությունը միայն չի սպառվում հարևան պետության մասնակցությամբ, կան երկրներ, որոնք որ իրենց ճարում են տարածաշրջանում եւ որոնք ունեն նաեւ իրենց գործիքակազմը, որը որ երբեմն դուրս է, ասենք, մեր պատկերացումներից, մեր համար անթույլատրելի, սակայն կա, չպետք է ժխտենք, որ աշխարհում այդպիսի գործիքակազմ կա։ Կան նաեւ կազմակերպություններ, որոնք ռադիկալ բնույթի կազմակերպություններ են, հետապնդում են ավելի ակտիվ եւ ավելի դեստրուկտիվ նպատակներ, որոնք որ պետական կազմավորումներ չեն, այլ խմբավորումներ են, ահաբեկչական խմբավորումներ, քաղաքական, ծայրահեղական, քրոնական խմբավորումներ, որոնց թիրախում կարող ենք հայտնել նաեւ մենք։ Դրանք ներկայացնում կուզենայի անդառնայիք այն հանգամանքին, որ գրեթե 3 ամիս է, ինչ Թշնամին Հայաստանի սուվերեն տարածքում է։ Այս համատեքստում ուզում եմ իմանալ նոր խորհրդարանը ինչ անելիքներ ունի։ Նոր խորհրդարանը ունի հենց այն անելիքներ, ինչի մասին որ դուք ասում եք։ Այսինքն մեր գործողությունները պետք է ողված լինի, որպեսզի մենք կարողանանք Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի անձեռնամխելիությունը ապահովենք, իմ կարծիքով քաղաքական եւ դիվանագիտական գործիքակազմը, որովհետեւ ռազմական գործիքակազմը դա ծայրահեղ
միջոցն է։ Այսինքն 3 ամիս, գրեթե 3 ամիս մենք չկարողացանք քաղաքական եւ դիվանագիտական ճանապարհով։ Բոլոր մեր ջանքերը ուղում ենք նրան, որպեսզի չհասնի մարտական գործողությունների, որտեղ մարտական գործողությունների պարագայում բոլոր, այսպես ասենք, մնացած ջանքերը դառնան առ ոչինչ։ Իսկ ձեր ասած 3 ամիս ժամանակահատվածը 4 ամիս ժամանակահատվածը կամ մի օր ժամանակահատվածը դա կախված է բանից, հա, պետության այդ պահին գործնեության հնարավորություններից, գործիքակազմից, արտաքին քաղաքական միջավայրից, հարևան տերությունների կողմից իրականացվող բաց կամ փակ քաղաքական գործընթացներից, իրաց նպատակների սպասարկումից, այդ նաև չեմ բացառում, որ կարող է լինի ներքին քաղաքական նպատակներ, ներքին քաղաքական նպատակներից բխող, այսպես ասենք, հա, իրադարձություններ, որը որ իրականացնի մեր հարևան պետությունը։ Չեմ բացառում։ Պարոն Արսենյան, ՀԱՊԿ-ը այդպես էլ որևէ կերպ չի արձագանքում սահմանային լարվածությունը, միջդեռ անդադ քննադատում է իշխանության, ինչու մահ անվտանգության։ Ուզում եմ ձեզ ասեմ, որ ես նաև ցանկություն եմ հայտնել, որը եթե հնարավոր լինի կբավարարվի, որպեսզի լինեմ նաև ՀԱՊԿ կազմակերպության միջխորհրդանական այդ վեհաժողովի մեր Հայաստանի պատվիրակության կազմում, որը ինձ հնարավորություն կտա նաև ավելի մանրամասն ու ավելի խորացված, հա, հասկանալ, թե ինչի պրոցեսներ են ընթանում ՀԱՊԿ-ում, հաջորդ անգամ կամ ինչ-որ մի ժամանակ հետո կարողանամ ձեզ ավելի մասնագիտական պատասխան տալ։ Սեպտեմբերին, երբ նախագահությունը Հայաստանին է անցնում ՀԱՊԿ-ը։ Դե նախագահությունը դա տեխնիկական process է, որը որ ռոտացիոն process է, որը որ բոլոր նմանատիպ կազմակերպությունում իրականացվում է։ Բան չեմ կարծում, որ նախագահության կամ անդամակցության մեջ որևէ բան կայական տարբերություն կա։ Սենյան Նիկոլ Փաշինյանն ասաց, որ քննարկումներ են գնում ռուս գործընկերների հետ, որպեսզի սահմանում ռուս ամանապահները կանգնեն, արդյոք կարծում եք, որ ռուս ամանապահների տեղակայումը այսպես կհանդարտեսնի սահմանային վիճակը։ Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից Հայաստանի Հանրապետության քաղաքացիները տեղակացված են այն process-ներից, որը որ այս պահին ընթանում է։ Կարող է նաև չասել, ասենք, բայց Փաշինյանի ազնվությունը կայանում է նրանում, որ ինքը մեզ տեղեկացնում է, Հայաստանի Հանրապետության բնակիչներին տեղեկացնում է այն process-ների մասին, որ այս պահին ընթանում է։ Թե ինչ գործիքակազմում մենք կարողանանք իրականացնել Հայաստանի Հանրապետության սահմանների անձեռնամխելիությունը, դա մեր պատկերացումների մեջ, ոնց ասեմ, կա որոշակի սահմաններ, կարմիր գծեր, որից այնքան մենք չենք անցնելու։ Սակայն, քանի որ մենք հանդիսանում ենք կոլեկտիվ անվտանգության պայմանագրի անդամ երկիր, մենք կարծում ենք նաև, որ ասենք կարանք նաև մեր ընդհանուր սահմանների, այսպես ասեմ, հա, պաշտպանության իրականացման ժամանակ փորձենք ներգրավել նաև մեր կոլեգաներին, եթե նաև Ռուսաստանը։ Պաշտպանության նախարարությունը նշել էր, որ պետք է բանակցություններ ընդանային Մոսկվայում, արդյոք այդ թեմայով էլ հենց բանակցություններ ընդանալու։ Ուզում եմ ասեմ, որ ես չեմ կարող Հայաստանի պետական գործառույթ իրականացնող բոլոր մարմինների վերաբերյալ տամ ձեզ սպառիչ պատասխան, հա, ես ազգային ժողովի պատգամավոր եմ, որը որ ունի, ասենք, գիտելիքների որոշակի մասնագիտական ծավալ եւ տեղեկատվության որոշակի մասնագիտական ծավալ։ Հարցնել պաշտպանության նախարարության գործառույթներից, հետո գյուղատնտեսության նախարարության գործառույթներից, հետո մեկ էլ բարձր տեխնոլոգիա, դե կլինի, որ ես անլուրջ պատասխան ունեմ։ Պաշտպանության ինքնիշխանության կորստի հետ գործ չենք ունենում, երբ որ այսպիսի առաջարկ է հնչում, իհարկե դեռ չկա պատասխան։ Ես ուզում եմ ձեզ ասեմ, որ ինքնիշխանության հետ կապված, այսպես ասենք, ընթացիկ քննարկումները Հայաստանի հասարակության մեջ, հայկական հասարակության մեջ կրում են սիրողական բնույթ։ Ամեն մեկը ինչ որ մի բա հարմարացնում է ինքնիշխանության մասին իր պատկերացումները, այն ցանկությունները, որ այդ պահին կա, այդ պահին ինչ ազգում կամ այդ պահին ինչ կանոններ ու ֆորմուլաներ են հնչում սոցիալական ցանցերում կամ ասենք, այսպես ասենք, մեր ներքին խոհանոցում գործող ճակերտավոր քաղաքագետների կողմից, հա, առաջարկված մենյում։ Ինքնիշխանության վերաբերյալ մեր իրական գնահատականները գտնում են զարգացման փուլը, մշտական դինամիկայի մեջ են, որտեղ ինքնիշխանության լավագույն, հա, իմ պատկերացածը լավագույն
աստիճանը, դա կլինի, որ այն պահին, երբ որ մենք որպես Հայաստանի Հանրապետության իշխանություն կամ Հայաստանի Հանրապետության գործող կառավարություն կամ Հայաստանի Հանրապետության ապագա կառավարություն կարողանանք ապահովել Հայաստանի քաղաքացիների բարեկեցիկ կյանքը եւ ապահովել, որպեսզի Հայաստանի քաղաքացիները, այդ թվում նաեւ երիտասարդները, այդ թվում նաեւ մանուկները իրենց ցույցերը եւ իրենց կյանքի հիմնական, այսպես ասենք, իրականացման տարածքը համարեն միշտ Հայաստանի Հանրապետությունը։ Դա ինքնիշխանության բարձրագույն դրսևորումն է իմ կարծիքով։ Տրամադրվածությամբ եք մուտք գործում ուսյորդ գումարման ազգային ժողով, կառուցողական մտնոլորտ կստեղծվի անդիմության։ Կրկնում եմ, աշխատանքային, ինչպես նաև ստեղծված և առկա պրոբլեմների հաղթահարման համար ճանկեր գործադրելու շնորհակալություն։